Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ հարցազրույցի վերնագրը Պաշտոնանկությունից 5 տարի անց, եթե կասկած լիներ, ինձ Ամերիկայում կտոր-կտոր կանեին։ Էլմար Մամեդյարովին դեռ հարցնում են, որտեղից նրան 4 միլիոն դոլար Նյու Յորքում տուն գնելու համար։ Գաշարակերության ակնարկով։ Դանդաղն զնական հարց է տուն գնելու 100 ճանապարհ կա, վարկ, հիփոթեք, բանկը հնարավորություն է ստեղծում, երբ կասկած չի լինում թե ինչ գումարով է կատարվելու մարումը։ 16 տարի ադրբեջանի արտգործնախարարի պաշտոնում աշխատած Մամեդյարովը խոսում է Արցախի մասին։ Շնորհակալություն է հայտնում Ռուսաստանին այնտեղ քաղաքապահներ տեղակայելու համար։ Եվ սա իհեճուկս ադրբեջանում իշխանամարտ շրջանակների սկսած հակառուսական արշավի։ Ես չեմ հավատում, որ ռուսական քաղաքապա ուժերի մուտքը դանդաղ գործողության ռ Մամեդիարովը համոզված է, որ ռուս խաղաղապահներին Արցախից դուրս բերելն Ադրբեջանի համար խնդիր չի դառնա, եւ դա բացատրում է բերելով Գաբալայի օրինակը։ Ռադիոտեղොරշման Այտկայանն Ադրբեջանի տարածքում է շահագործում էր Ռուսաստանը, բայց Ադրբեջանը հրաժարվել է իրկարացնել շահագործման ժամկետը Ռուսաստանը հերացավ 7 տարի առաջ, 2013-ին։ Մենք գիտենք, որ հնարավոր է դուրս բերել ռուսական ուժերը բանակցությունների ճանապարհով, չեմ հավատում, թե խնդիրներ կառաջանան։ Այս հարցադրույցից ադրբեջանական այլ դրատավ միջոցներում ամենաշատը հայտնված հատվածը Արցախցիներին Ռուսաստանի անզնգ երտալու մասին հարցի պատասխանն է։ Դա լուրջ չէ, Ղարաբաղը Կալինինգրադի վերածելու սցենարի շուրջ կասկածների համար ցանրագշիր հիմքեր չկան։ Մամեդյարովն այս հարցադրույցով հակադրվում է Ալիևա մերձ և պսևդոընդիմադիր շրջանակների Ռուսաստանի դեմ բարձրացրած աղմուկին, նրան Իլհամ Ալիևը պաշտոնանկե արել ու uğիղ եթերում դժգոհելով, Պորտավուշի ուղղությամբ վայրերում էին իսկ մամեդիարովը զանգերին չեր պատասխանում Խարիջիշտեր նազիրին ես մնա տա իմը Հանյա Աբեդյան Ժամը լրատվական